Մեկ գիշերում Սարյան 4 շենքի բակից 5 մեքենա են թալանել՝ BYD, Mercedes, Chevrolet, Lexus ու Tesla մակնիշի ավտոմեքենաների կողային հայելիներն են գողացել։ 2 օր առաջ է գողություն եղել, տարել են մեքենաների հայելիների միջի ապակիները։ Երևի մի 5-6 մեքենայի տարել են մենակ այս բանից, հայաթից, այս բակից, ինչքան տեղյակ եմ, բացի այս բակից նաև մի քանի բակից էլ են տարել։ Հայելիների գները տատանվում են 60-ից 150 հազար դրամի սահմաններում։ Բնակիչները պատմում են, որ տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես է երիտասարդ տղան հերթով մոտենում մեքենաներին, հանում հայելիները։ Նա թաքցնում է դեմքը, երբ նկատում է տեսախցիկները, բայց հավանաբար ոչ բոլոր նկարող սարքերն են նկատել հանցագործը։ Դիմել ենք ոստիկանություն, դեմքը կոնկրետ երևում է, շարժը երևում է, որտեղից որտեղ է տեղափոխվում, պետք է որ խնդիր չլինի էլի բացահայտման հետ կապված։ Ոստիկանները պարզել են, գողության հեղինակը Սյունիքի մարզի 21-ամյա բնակիչ է։ Գողոնը հայտնաբերելու համար ձեռնարկվում են միջոցառումներ։ Մի հոգու ձեռքի գործ է, այսքան այլևայլ մարդիկ կան ստեղ։ Զարուհի Սահակյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։